Պատերազմը ինչ տվեց աշխարհին, ես պետք է ասեմ, որ այդ պատերազմը հրահրված էր այդ նույն աշխարհի կողմից, հա, որտեղ այդ աշխարհ քաղաքական շահերի բախում տեղի ունեցավ, որը ուրեմն գտնվում է Հայաստան, ինքը հիմնակենտրոնն է, ընդհանրապես միշտ, միշտ է եղել, բոլորը, եթե մենք այն մի 4-5000 տարի էլ որ հետ գնանք, միևնույնը կտեսնենք հենց այդ Հայաստանի այդ դիրքը, որ ինքը գտնվում է այդ աշխարհ քաղաքական գեր ուժերի ուրեմն այդ հիմնակենտրոնում, այո։ Եվ քանի որ ինքը կենտրոն է եւ այսօրվա գերտերությունների այդ շահերի բախումները եղավ եւ ոնց որ ասում են, մենք ընկանք ոտատակ։ Իսկ մեզ հայերիս ինչ տվեց, ինչ ցույց տվեց։ Այսինքն ցույց տվեց միասնականության չլինելույություն։ Չկա, բացակայություն, չկա, այսինքն միասնական չէր մեր ազգը, ի տարբերություն, ասենք, գոնե 30 տարի առաջ, հա, այն ժամանակ գոնե միասնական էին, գիտեինք ինչ էինք ուզում, իսկ հիմա ընդհանրապես կորցրեցինք միասնականությունը և ստացանք այն, դժբախտաբար, այն դժբախտությունը, որ եկավ մեր գլխին, ստացանք այդ, հիմա ինչ պետք է հետագայում տա մեզ, այսինքն պետք է առաջ գա հենց այդ միասնականության պահանջը, հա, դա գերխնդիր պետք է լինի և կարծես թե թվում է թե այդ գերխնդիրը արդեն ընկալվել է մեր ժողովրդի կողմից, այլ հարց է թե ճանապարհը ուղղակի այդ միասնականության ինչպես են տեսնելու հետագա մեր միասնականության։ Երբ ասում եմ միասնական չէինք, դա վերաբերում է քաղաքական դաշտի, ուրեմն այդ ոչ միասնությանը, որ ամեն մեկը մի բան էր ասում, այո, իսկ մեր զինվորները իհարկե նրանք գենետիկորեն գիտեին եւ այդ իրենց գենետիկ առումով իրենց խնդիրը կատարեցին, նրանք պաշտպանում էին իրենց հողը, իրենց հայրենիքը անկախ այդ քաղաքական ուրեմն նկարտումներից, դա հաստատ այդպես է։ Հիմա ազգը որպիսի լինի միասնական, ինքը պետք է ունենա գաղափար, միասնականության մի գաղափար, որը նրան սոսնձի ամբողջական, այո, եւ հենց այդ գաղափարի մասին է, որ անընդհատ մենք խոսում ենք, եւ ուզում ենք այդ գաղափարի, ուրեմն, խնդիրը կատարել, միասնական գաղափարի ընդունման խնդիրը կատարել, որը առկա բացահայտ դրույթ է, մեր աչքի առաջ դրված է, մենք ուրեմն իրան չենք տեսնում, օրինակ եթե մեզ գենետիկ անալիզ անեն, այո, մեր գենը ուրեմն կփաստագրի հայկական գեն, այո, նորից կգանք մենք հայկի, ոնց ուզում եք արեք, այս աշխարհում չկա որևէ մի բան հայ ազգի համար, որ հայկին ուրեմն չբերի, այո, ուշադրություն դարձրեք, որ մենք այն ազգն ենք, որ որակում ենք մեր նահապետի, մեր գիտակցության անունով, հայկով, այո, օրինակ ռուսական, չէ, ռուսականություն, չէ, անգլացի, անգլական, անգլականություն, այո, չինացի, չինականություն եւ այլն, ճիշտ է, հայ, հայկականություն, սա գիտություն է, սա տիեզերք է, նորից եմ ասում, մենք պետք է դա ընկալենք ու հասկանանք, պարտության, ուրեմն, հիմքերում կան շատ սխալներ, եւ մասնարել ես չէի ցանկանա, ես կուզենայի ընդհանրապես մարդու մասին խոսալ, ինչ առաքելություն ունի մարդը եւ այդ կոնտեքստում նաեւ հայ ժողովուրդը այսօր, ուրեմն մենք էվոլյուցիայի խնդիր ունենք, զարգացման խնդիր ունենք, այո, բոլորս ուզում ենք լավ ապրել, այո, եւ եթե չլինի համակարգային փոփոխություն եւ մարդու գիտակցության մեջ եւ աշխարհընկալման մեջ, մենք որևէ քաղաքական ուժ փոխելով մյուս քաղաքական ուժի հետ ոչ մի լավ բան չենք ստանալու, այն որ չենք ստացել, արդեն մենք դա գիտենք, դրա մասին գիտենք եւ չենք էլ ստանալու, այսինքն պետք է համակարգային փոփոխություն լինի, գիտակցության պետք է փոփոխություն լինի, աշխարհը անցել է դա, առաջադեմ մտածողները արդեն խոսում են քվանտային անցման մասին, գիտակցության քվանտային անցման մասին, այո, բարդ բան է թվում, շատ բարդ բան է թվում, թե ինչպես մենք եռաչափ տարածաչափությունից պետք է անցնենք հնգաչափ եւ գուցե ավելին, այո, շատ բարդ, արդեն մարդիկ դժվարել հասկանան թե դա ինչ է, դա ավելի ուրեմն պարզորոշ պարզեցնելու համար, որպեսզի ասեմ, մարդու ընկալումները, աշխարհընկալումները ուրեմն պետք է փոխվեն, մարդը իրեն պետք է զգա
ուրեմն ամբողջ դիեզերքի իրեն աստիճանի վրա կանգնած, այո, իրեն ճիշտ աստիճանի վրա կանգնած, ուրեմն մի էություն, այո, իրեն տեղը պետք է իմանա դիեզերքում, եթե դու ուզում ես տարածքում ընկալես քեզ, այո, այնտեղ կենցաղավարական, գոյաբանական խնդիրներ են առաջանում, բայց դրա հիմքում պետք է լինի քո ընկալումը դիեզերքի նկատմամբ, դա հենց հայկյան, ուրեմն համակարգն է, որ տալիս է այդ ընկալումը, հասկանում եք, դա կտա ոչ միայն հայ ազգին, այլև կտա մարդկությանը առաջընթաց, որն է հայ ժողովրդի ուրեմն առաքելությունը այս արևի տակ, որպեսզի այդ գիտությունը տա համայն աշխարհին, իր վրա այդ պարտականությունը դրած է, այո, այն որ ասում ենք հայը գաղթական է, իրը գաղթական է եղել միշտ, հա, տարօրինակ բան եմ ասում, բայց եթե մենք ուրախ լինենք, որտեղ մեր մեջ կա ծրագիր, քաղաքակրթել ամբողջ աշխարհը, այո, հիմա որ դուք նայում եք Եվրոպայում հայ սերունդներն են, այո, մարդաբանական արմենոիդներ չեն Եվրոպայում այդ սպիտակ ժողովուրդները, եւ ամբողջ կուլտուրան հենց հայկական է, միջալյուծ այդ Շլիմանը, այդ կարծիքը հենց Նիցշեն Շլիմանը, շատ մեծագույն ոչ հայ մտածողներ հենց դրա մասին ասել են, որ պետք է աշխարհը ոչ թե հռոմեական կուլտուրան որպես ինք ընդունել, այլ հայկականությունը, այո, այն դեպքում ամեն ինչ ուրիշ կլիներ, հիմա մեր առաքելությունը դրանումն է, դրա համար էլ մեզ այսպես ասած կոպիտ ասած աստված չի վերածրել, մենք կանք, որտեղ մենք առաքելություն ունենք կատարելու, մարդկանց պետք է իրեն դերն ու նշանակությունը բացատրենք այս տեզերքում, մենք մոռացել ենք, բան չունեմ ասելու, մենք այսօր 99%-ով չենք իմանում, ոչ մեր մոտ կորուսյալ է այդ գիտ, բայց մշակույթը, մեր մշակույթը, լեզուն, այո, ինքը անընդհատ հիշեցնում է, այն որ Վոլոդնավանքից մենք կարողանում ենք հայկի հելիակալ ծագումը տեսնենք, ասենք կառավար համաստեղության կապելա աստղի մուտքը, այդ օրը այդ ժամին Սիրուս աստղի մուտքը եւ այլն, դա հասկանում եք, դա ինչ տեզերագիտական հզորություն է, որ ժամանակին ունեցել է մեր մշակույթը, այն հասարակ բանը, որ մեր ուրեմն վերնածածկին առաստաղ ենք ասում, այո, աստղերին միտված, հասկանում եք ինչ ենք ասում, հա, այսինքն մենք ունեցել ենք աստղագիտական գեր գիտություն, շատ զարմանալի ցնցող փաստ է դա, որտեղ այդ աստղագիտական գերգիտությունը իմանալու համար մեկ շրջափուլը 25,920 տարեկան է, որտեղից են մեր ուրեմն այդ իմաստասեր հայրերը իմացել, հա, մեր նախնիկը որտեղից են իմացել, հիմա այդ գիտելիքը պետք է տալ աշխարհին, ինչու, որտեղ մարդը գնում է բացահայտ, գնում է կործանման, մարդկությունը գնում է կործանման պատերազմներով, իրար ջարդելով, տնտեսական ուրեմն իրար վրա բաներ դնելով եւ այլն, եւ ճնշումներ գործադրելով, մարդը գնում է դեպի կործանում, այո, դեզերքը չի անդրուժի մարդուն, բայց խնդիրը դրված է մարդկության, ուրեմն ընդհանուր մարդկության խնդիրն է էվոլյուցիան, այո, իսկ էվոլյուցիան միմիայն կատարում է գիտակցության միջոցով, չէ, կենթանիների մոտ այդպես խնդիր դրված չի, մարդը քանի որ բանական է գիտակցություն ունի, այո, ինքը պետք է գիտակցությամբ կարողանա ընկալել այս տիեզերքը, այո, տիեզերքի մեջ բնականոն բոլոր գործառույթները, գործոնները, որ կատարվում են, դա դրված է ի վերուստ, մարդու ծրագիրն է, էվոլյուցիոն ծրագիրն է, որը չկա հիմա, այսինքն այդ գիտելիքը կործանվել է, բայց ենթատեքստում հայտը ուրեմն մշակույթի տակը ծածկված փոշիով եւ այլն, ինքը մնացել է, եւ մեր այ ժողովուրդը հենց դրանով այդ գիտելիքները վերհանելով պետք է այսպես ասած նորից կոպիտա հնչում, շատերն ասում են մենք մեզ չեն կարողանում ոնց փրկենք աշխարհը, այո, դա խնդիր է դրված, տեզերական խնդիր է դրված, ծրագիրը որ մենք չենք տեսնում, այդ ծրագիրը մարդը չի գրում, այդ ծրագիրը մենտալ մարմնի հետ ուրեմն այդ եթերային մարմնի մեջ գրած է, էլի, կենսաբանները լավ գիտեն, եւ շատերը դրա մասին գիտեն, որ ծրագիրը այնտեղ է գրվում, այո, եթերի մեջ է գրվում, այո, ծրագիրը, հետո մենք կատարողն ենք, միջանկյալ գիտակցությունը գալիս է ու համը հանում է, ու տենց է ստացվում, այն որ ստացվել է հիմա այդ միջանկյալ մարդու թեր գիտակցությունն է, որը կապ չունի կենսագիտակցության հետ,
այն իմացյալ պատմությունը, որի մասին մենք գիտենք, հայկական պատմագիտության մասին է։ Այո, հայ ազգը անընդհատ տվել է։ Այո, եւ տարածքներ է տվել եւ ուրեմն կորուստներ է շատ ունեցել եւ մշակութային եւ այլն եւ այլն եւ այլն։ Այսինքն մենք ոնց որ արյուն տվող գենետիկ ազգ ենք, նաեւ մշակույթ տվող ազգ ենք։ Մի դեպքում դա երբ որ ասենք այդ քոչվոր ցեղերը, հա, իրանք ուրիշ գործառություն են, իրանք ստեղծող չեն, ստեղծիչներ չեն, հա, պետքա վերցնեին, որտեղ միտեղից մի բան պետք է վերցնեին։ Մի կողմից մենք պետք է այդ ամեն ինչը տայինք, որպեսզի քաղաքակրթվեր այս աշխարհը։ Դա նորից եմ ասում, հայ ծրագիրն է եղել։ Մենք չենք կարող հայերը կայսերապետություն, բռնապետություն, մենք չենք կարող ստեղծել։ Տիգրան Մեծի մի փոքրիկ ասենք ժամանակաշրջան է եղել, որ կարող ենք ասել, որ մենք երկտիրություն ենք ունել եւ վերջ։ Ու պատմությունը դրանով վերջանում է, չէ՞։ Մոտավորապես դες վերջանում է։ Հա, ճնաց ես մեծ հարցեր ունեմ, թե մեր ազգը, այն որ ասում ենք մենք այսօր մեր քանակը, չէ՞, ասենք Տիգրան Մեծի ժամանակ ինչքան զորք է եղել հայկական զորքը, թվաբանական պրոգրեսիայով մենք այդ զորքի հաշվարկներով մենք պետքա մոտավորապես ամենակիչը մի 50 միլիոն լինեինք, որ չկանք, հա։ Բայց երբ որ նրանից առաջել են գնում եւ այն չիմացյալ պատմության մասին ենք խոսում, այն քաղաքակրթված այն բառը, որ կա, որ չեն սիրում, արիացի ազգը, հայ ազգը, որ ստեղծեց ամբողջ Եվրոպան եւ ամբողջ աշխարհը։ Այո, նույնիսկ մայաների երկիրը հասել այնտեղ բավականին շատ, ուրեմն արմենոիդ, ուրեմն այսինքն մեր տեսակի մարդիկ են գտնվել դամբարաններում, որը մեծ զարմանք է էլի բանարել, առաջացնել, բայց զարմանալ պետք չի, որովհետեւ բոլոր այդ ժողովրդների նախահայրերը եղել են սպիտակ ժողովուրդներ, որոնք ինչ են բերել, գիտություններ են բերել, գիտելիքներ են բերել, որը բոլորի նախապատմությունների մեջ էդի գրած է, հասկանում եք, այս դրույթը դրված է, որ սպիտակ մարդիկ եկան եւ առաջին հերթին բերեցին հենց այդ աստղագիտական գիտելիքները, հենց այն գիտելիքն են բերել, որ մենք այսօր չեն գիտակցում, այսինքն հայկյան տոմարը ուներ 365 օր եւ 6 ժամ։ Եթե մենք հաշվի առնենք, որ 5000 տարի առաջ դա գեր գիտություն էր, հա, մի քիչ խորացված, որ մտածենք, անհնար էր, որպեսզի մարդը կիսավայրենի մեզ ներկայացվող, այսինքն այն մարդը, որ ապրել է 5000 տարի առաջ, այս պատմությամբ, հա, ինքը որտեղ էս պետք է իմանար, որ ուրեմն տարին 365 օր է եւ 6 ժամ։ Դա անիմանալի փաստ է, հասկանում եք, դա հնարավոր չի։ Դրա համար մեկ-մեկ էլ ասում եմ, որ թե բանը այլ մոլորակայիններն են տվել, հա, այդ գիտելիքները, բայց ասում եմ, հստակեցված գրված է բոլորի ավանդապատումներում, օրինակ մայաների, ացտեկների կամ կեցալկոատլը կամ վերակոչան, նավովեկան, սպիտակ մարդիկ էին, բերեցին մեզ այս գիտելիքները, հա։ Այն նույնը բանի մոտ է, ասենք եգիպտացիների մոտ Մանետո պատմիչը հենց դրա մասին խոսում է, ասում է կիսա աստվածները հյուսիսարևելքից եկան Եգիպտոս եւ այլ գիտելիքների հետ համատեղ բերեցին սրբազան, ուրեմն օրացույցի օրենքները, տոմարի, կալենդարի օրենքները, կալենդարը հայկական բառը, դա համար կարող ենք այդ բառը միշտ օգտագործել, այո, հա, բերեցին այդ օրենքները եւ երիկջի որ բերեցին, պատգամեցին երբեք չխախտել այդ սրբազան տոմարի օրենքները, օրացույցի օրենքները, այլապես ձեր քաղաքակրթությունը կործանվի։ Ինչ եղավ Եգիպտոսի հետ, նրանք խախտեցին այդ օրենքները եւ կործանվեցին, այսինքն ուր են այդ եգիպտացիները, չկան, հասկանում եք։ Ուրեմն այս խնդիրը դրված է եղել հենց այս աստղագիտությունը, որ այսօր չի հասկացվում, թե ինչ գերգիտություն էր ինքը, այդ տեզերական ինքը գերգիտություն էր, որ այն ժամանակ վաղ քաղաքակրթությունները հիմնավորված էին հենց դրա վրա, բոլոր հնագույն քաղաքակրթությունները իմացել են այդ իրական ժամանակի գործընթացների մասին, այսինքն իրանք համարժեք են եղել այդ ժամանակի հետ,
Հետևապես եւ համապատասխանել են տեմպին, ռիթմին, հարմոնիային, դրա համար նա ուրիշ մարդիկ են եղել։ Եվ պետք է ուշադիր լինել եւ հասկանալ նախ Մանեթո պատմիչի ասածը, որտեղից էին եկել։ Հա, այդ կիսաստվածները, ուրեմն հյուսիսարևելքից, ուրեմն եթե մենք նայենք Եգիպտոսի հյուսիսարևելք, ուրեմն ուղիղ Հայաստանն է գտնվում եւ այն ժամանակ վասպիտակ մարդը հենց այդ Հայաստանում ապրող հայ ժողովուրդներ մեկ։ Երկրորդը, եթե մենք ավելի խորագիտություն ուրեմն ցուցաբերենք եւ քննարենք ուրեմն Եգիպտոսի ուրեմն այդ սրբազան տոմարը, կտեսնենք, որ դա նույն հայկյան բուն տոմարն է 13 ամսով, այո, 12 ամիս 30 օրով եւ մեկ ավելած ամիս 5 օր եւ 6 ժամով։ Այսինքն հասկանում ենք, որ այդ գիտելիքը բերվել է ուրեմն Հայաստանից, քանի որ մեր մոտ ունենք մենք քարահունչ, որը Եգիպտոսի բուրգերից շատ ավելի առաջ է եղել, այլ չեմ խոսում Պորտասարի մասին, որտեղ նույնպես այդ նույն հայ կորիոնի, ուրեմն արդեն օտար հետազոտողների պնդմամբ, ուրեմն գիտակցությունը եղել է, եւ օրիոն համաստեղության եւ այդ իմացությունների։ Այսինքն այդ տոմարական իմացությունը միշտ եղել է Հայաստանում, նորից եմ ասում։ Եթե մենք նույնիսկ ոչ խորքային մակերեսային ենք նայում, ինքը հստակորեն ուրեմն երևում է։ Եվ հայ ժողովուրդը իմջալոց 11-րդ դարում վերագործարկեց այդ ուրեմն սրբազան, այսպես ասած, տոմարի հիմքերը եւ օգոստոսի 11-ը այդ Նավասարդյան ուրեմ տոմարացույցը Հովհաննես իմաստասերը նորից վերագործարկեց Հայաստանում 532 տարիների հաշվարկով։ Դա արդեն 11-րդ դարում է եղել, հասկանում եք, երբ ամբողջ աշխարհը իմիջայլոց շատերը գիտակ չեն, որ 1000 տարվա եղել է պատմության մեջ, որը կոչվել է ուրեմն տոմարական խառնաշփոթ, օրերը խառնվել են իրար եւ այլն եւ այլն, եւ մեր հանճարեղ իմաստասերը ուրեմն կարողացել է այդ խնդիրը գերճշգրիտ լուծել եւ տվել է այդ անշարժ տոմարը, որը հետագայում ուրեմն հենց Վատիկանը վերցրեց եւ ուրեմն 16-րդ դարում հիմնարկվեց այդ մեծ հայտնի ուրեմն այդ Գրիգորյան տոմարը։ Եվ այնտեղի համակարգային ամբողջ ուրեմն համակարգային բաները հաշվարկման ուրեմն իմաստասերից էր վերցված, այդ մասին Ղևոնդ Ալիշանը գրում է, որ այդ հզոր մարդը եղել է ուրեմն Հովհաննես իմաստասերը, որ Եվրոպան իրանից 500 տարի հետո վերցնում է եւ մոռացվում է, մեր կողմից է մոռացվում եւ աշխարհի կողմից է դարձյալ մոռացվում հայի հզորությունը։ Դրա համար մեկ-մեկ, որ խոսում ենք հայի հզորության մասին, մարդիկ սկսում են, չգիտեմ, ինչերի մասին խոսալ, չեն կարողանում հասկանալ, թե հզորությունը ինչ բան է։ Դա գիտություն է, գերգիտություններ է եղել հայ մշակույթի ուրեմն մեջ, որ մենք այսօր չենք կարողանում ուղղակի ընկալել, որտեղ մեր գիտակցությունն այնքան ցածրակարգ է դառել։ Ես նոր ասացի, չէ, բանը Շրիշակի, ուրեմն այդ սահմանագծից մտել է պոլիտակ, դրամաբանություն եւ գիտակցությունը։ Դրա համար սեփական կուլտուրան չեն կարողանում գիտակցենք, սեփական արժեքները չեն կարողանում վերագիտակցենք, դրա համար ինչ որ չգիտեմ ինչերի մասին են։ Մեզ թվում է, թե արդեն մեզ հավատացրել են, որ ասենք քրդիշորեր հագնել, լոլոներ պարել, դա ազգագրական ինչ-որ պայման եւ այլն, հա, հասկանում եք, դա արժեք է ազգային, էլի, դա հիմարաբանություն է, էլի, ու Կոմիտասին էլ են մոռացել, օրինակ նույնիսկ չեն կարողանում արժևորել այդ Կոմիտասյան հանճարը, էլի, որ նա ոնց գտավ, բերեց հայ մշակույթը հետ, մենք կորչել էինք, եթե չլիներ Կոմիտասը, հա, պատկերացնում եք արաբական, թուրքական եւ այլ, ուրեմն այդ բաներն էին, երաշխություններն էին մեր մեջ մտել, Կոմիտասը բերեց այն մաքրամաքուր հայ երկը, որը ուղղակի հրաշք է, այո, հրաշք է, եւ այսօրվա Եվրոպան, այն գիտակ մարդիկ, որ տեսնում են, ասում են, սա մեր արվեստի նախահայրն է, այդ մշակույթը,
Այո, ես հանդիպել եմ այդպիսի մարդկանց հետ, շատ գիտակ, որոնք ցնցված են հայկական ուրեմն կոմիտասյան այդ վերագտնված երաշխությունից, որը ասենք, եթե մենք գոնե գիտենք, որ 5-րդ դարում եղել է, գոնե գիտենք, չնայած դրանից առաջ է եղել, նրանց մոտ ուղղակի մի 1000 տարի հետո նոր որպես մշակույթ հայտ եկավ էլի։ Կոմիտասը մեզ տվեց, իսկ մենք վերցրեցինք, ընդունեցինք քրդական եւ այլ լեզու, այո, արաբական եւ արդի ժամանակով։ Բայց մենք ինչպես վարվեցինք Կոմիտասի հետ, եթե մենք նրա ձեռքը բրչբռնեինք, տանեինք գժանոց, կներեք արտահայտությանս, էլ որ մինչեւ հիմա այդ գնահատականը չի տվել, տրվել այդ թե ինչու տարան Կոմիտասին գժանոց։ Հա, հայ ժողովուրդը արեց, չէ՞, այսինքն այդ հայ ժողովրդի այդ ինքնապաշտպանական մեխանիզմը չաշխատեց, երբ որ իրեն հանճարեղին տարան գժանոց, չէ՞։ Եթե Կոմիտասին տանային գժանոց, այսօր պետք է քրդական երաշխությունը դառնար դոմինանտ։ Պարզ բան է, էլի, հասարակ բան է, հասկանում եք, եւ այսօրվա մարդը, հայ մարդը, ես դա անձամբ եմ ասում, որտեղ անձնական փորձից, ուրիշ երաժիշտ եմ եւ անգամներ, հազար անգամներ նվագել եմ Կոմիտասյան երաժշտություն եւ հայերի համար եւ օտարների համար։ Պատկերացրեք, որ հայերի համար նվագելուց ես համահարանք եմ տեսել, դուրները չի եկել։ Հա, իսկ օտարները, ասենք ֆրանսիացին, ռուսը, անգլիացին, լեհը եւ այլ, վեհացել են, շշմել են, ասել են, «Էս ինչ աստվածային երաշխություն է սա», նույնիսկ արաբը եւ այլն եւ այլն։ Իսկ մենք այսօր Կոմիտաս տանում ենք, ինչ ենք անում, կներեք արտահայտությանս մերել ենք թաղում Կոմիտասը, դրա համար ինքը ասոցացվել է, չգիտեմ ինչի, հասկանում եք։ Այսինքն Կոմիտասը չստացավ իրեն զարգացում, ինքը չհասկացվեց նորից այս ժողովրդի կողմից, ինքը չընկալվեց, այո, եւ այսօր մենք չունենք այդ Կոմիտասը։ Փառկաստո որ ինքը կա, հա, մենք էլի նույն ոնց որ աստղագիտությունն ենք կորցրել, չէ՞, հենա բացահայտ բան է, չէ՞, Կոմիտաս ենք, չէ՞, կորցրել, Կոմիտասյան երաշխություն ենք կորցրել, պետք է զարգացում ինքը ստանար, այո, եւ ինչու՞ չէ դառնար նաեւ խնջույքային, չէ՞, կենցաղային երաշխություն, ինչու՞ մենք հեռու գնացինք, հա, դրանից, ինչը չէր կարելի նույն այդ խաղիկների վրա ուրախ, այն որ ասում են 6-8, չէ՞, ինչա 6-8 չի կարելի, հա, այդ նույն սա ուղղակի միտք եւ պահանջ է պետք եւ գիտակցություն է պետք, որպեսզի կարողանայինք դա անենք, եւ դա պետք էր մեզ անել, նաեւ պետական մտածելու գաղափարախոսությամբ մտածելակերպից։ Պետություն կարգին որ ունենայինք, մշակույթի նախարարություն, չգիտեմ, ծրագիր, հասկացողություն, ուղղակի չունենք, եւ խնդիր դրված չի եղել, որպեսզի արեք ստեղծենք ուրեմն քաղաքային երկ եւ այլն եւ այլն, ամեն ինչ կարելի է այդ հիմքի վրա ստեղծել, ինչպես շատ օտարներ, օտար ազգեր իրենց ազգային մշակույթը այսօր դարձրել են, այսպես ասած, կենցաղային երաշխություն, ուրախությունների ժամանակ եւ այլն եւ այլն։ Ուշադիր եղեք ու կտեսնեք, որ այլ ժողովուրդները դա արել են, իսկ մենք մեր ունեցած ուղղակի վերցրեցինք, դենս շպրտեցինք եւ բերեցինք օտարահնչուն, ուրեմն այդ լորոները, ուրիշ բան չունեմ ասել։